Հնդիմություն բառը ինքը ամեն ինչ ասում է, ինչ որ բաներ կոնկրետ փոխելու հետ կապված, ինչի մենք մինչև այդ իշխանություն ենք եղել, որ դուք այդ հարցը տալիս եք։ Մեր երկրում կան բազմաթիվ պրոբլեմներ, որոնք լուծումներ չեն գտել, և բնական է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի հրաժարվելու այն պահանջներից, որը բխում է մեր հասարակության և մեր ժողովրդի հիմնական ցանկություններից, փոփոխություններ, որոնք կարող են ազդել մեր երկրի կենսական մակարդակի բարձրացման, տնտեսության զարգացման և այլ հարցերի շուրջ։ Իսկ թե ավելի կոնկրետ ինչպիսի քայլեր կանենք կամ ինչպիսի քաղաքական ձևաչափի պահանջներ կձեռնարկենք, դա ժամանակը ցույց կտա։ Սա առաջին քարոռիա նիստն է, որին մասնակցում ենք մենք արդեն նոր ֆրակցիայի ղեկավարի ներկայությամբ և ոնց որ ասում են նոր ամեն ինչ ձևավորվում։ Եկեք սպասենք, չտապենք, հա։ Այսօր ինչ ենք անելու կոնկրետ, եթե դուք ուզում եք իմանաք միջոցառումների մասին, մենք շուտով կասենք դրա մասին, դա գաղտնիք չի լինելու։ Եվ ինչպես գիտեք, մենք ասել ենք մեր մարտավարության խնդիր ունենք, երբ որ մարտավարությունը վերջնական պատրաստ լինի, մենք ոչ մի գաղտնիք չենք ունենալու և ոչ մի հարցից չենք խուսափելու, եթե նույնիսկ անժամանակ ինչ-որ մի բան արել ենք այս պահին, մենք կանենք դա այլ կերպ, մենք դրա բացատրությունը և այն կետերը, որոնց շուրջ մենք խոսելու ենք և ասելու ենք, դա ձեզ ներկայացնելու ենք առանց որևէ երկմտանքի, ենթատեքստերի և վախենալու։ Մենք չենք վախենում մեր տեսակետները բացահայտ հայտնել։ Քննարկել եք ժառանգությունը նորացված Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ, արդեն ինչ հարաբերություններ կամ ինչ գործընկերություն կարող է արել։ Գիտեք, դա քննարկելու արժի, մենք խորհրդարանական գործընկերներ ենք, այնպես որ այսպես չեմ կարծում, որևէ խմբակցություն կարող է որոշում ընդունել ինչ կուրս կամ ինչ դուրքորոշում որդեգրի որով է խմբակցության նկատմամբ, քննարկվեն հարցեր, օրենսդրական նախաձեռնություններ, օրենքներ, համաձայն դրա ես դիտում եմ, որ մենք միշտ պատրաստ ենք համագործակցելու, քննարկելու, եթե դա գտնվում է ընդհանուր համաձայնության տիրույթում, մոտեցումների առումով։ Ես չեմ կարծում, որ կարող է վերականգնվել, այսինքն ոչինչ չեմ բացառում, բայց այսօրվա դրությամբ չեմ կարծում, որ կարող է վերականգնել, բայց այն, որ որոշակի տեղաշարժեր են տեղ ունեցել քաղաքական դաշտում և որոշակի համարժեքություն պետք է այդ դեպքում լինի, այս իրավիճակի հետ կապված, կարծում առաջիկայում դա ինչ-որ տեղ կդրսևորվի։ Որևէ ձևով չեմ արձագանքի, որովհետև ամենատարբեր մեկնաբանությունները կան, բայց որոնք բացարձակ իրականության հետ կապ չունեն։ Նարա Զորաբյանը նոր հայտարարեց, որ իրենք ընդդիմություն են, դուք հետագա գործակցությունը ինչպես եք տեսնում նրանց հետ։ Նախ ասեմ, որ այդ օրենսդրական դրույթը, ըստ որի պարլամենտում կուսակցությունները, որոնք ներկայացված չեն կառավարության մեջ, պետք է ընտրեն ընդդիմություն լինել կամ չլինելը, դա մի աբսուրդ դրույթ է, այն գլխից էլ մենք համարել ենք դա հիմարություն, նման բան ուղղակի ոչ մի դեմոկրատական երկրում չկա, եթե դու կառավարություն չես, իշխանություն չես, ուրեմն դու ընդդիմություն ես։ Այնպես որ այդ դրույթն էր աբսուրդ և ձևական և ես առումով կարծում եմ, որ այս բոլորը գրում է բացարձակապես ձևական բնույթը։ Այստեղ կարևորը բովանդակությունն է։ Ուժը, ցանկացած քաղաքական ուժ, հատկապես Հայաստանի միջավայրում, որտեղ ցավոք սրտի իշխանությունը վերահաստատել է շատ մեծ վերահսկողություն քաղաքական դաշտի նկատմամբ, ցանկացած ուժ կարող է լինել ձևականորեն անդիմադիր, բայց ասենք ըստ էության կատարի այն, ինչ որ նրանից ցանկանում է իշխանությունը։ Ինչ է կարծում, սա այդ դեպքն է։ Ես կարծում եմ, որ շատ հեշտ ստուգվող բան է դա։ Դա այդտեղ ոչ իմ գնահատականն է պետք կամ ոչ էլ որևէ մեկի գնահատականը։ Ուղղակի եթե բոլոր կարևորագույն առանցքային հարցերում քաղաքական ուժը ընդդիմանում է իշխանություններին, ուրեմն նա իսկապես ռեալ ընդդիմադիր ուժ է։ Այստեղ կարևորագույն հարցը, բնականաբար, դա սահմանադրական այս փոփոխություններին դիմակայելու հարցը։